Բոլոր այն պնդումները, որ սա անվտանգության հարց է լուծում, կեղծիք են։ Բոլոր այն պնդումները, որ դա իբր թե խաղաղություն է բերում, կրկնակի սուտ է։ Ճանապարհի զիջման կետը հնարավորություն է տալի Ադրբեջանին խառնվել Հայաստանի ներքին գործերին։ Իրավիճակը մեղմ ասած աղետաբեր է եւ գործող քաղաքական ռեժիմը այդ աղետին գնում է հատուկ գիտակցված, մտածված, ցանկացած համաձայնություն, որ նրանք գալիս են, սա աղետ է Հայաստանի համար։ Ցանկացած փաստաթուղթ, որ ստորագրում են, սա բերում է Հայաստանի ստորացման։ Եթե տալիս եք հատուկ կարգավիճակ, սա արդեն ճանապարհ չի, սա արդեն միջանցքի գաղափարախոսություն է, որտեղ իրանք բավականին սխալ, մեղմ ասած, շատ մեղմ բառում, հիմար քաղաքականություն վարեցին, որ փորձեցին հայկական համայնքին ուղղել ընդդեմ Թրամփի, եւ իրանք իրենց տեր են ման գալ։ Հիմա իրանք իրենց տիրոջը տենում են առանձինս Էրդողանի եւ Անկարանի։ Իրանց համար Հայաստանի, հայ ժողովրդի շահերը երկրորդական են։ Իրենց համար կարևոր եւ առաջնայինը իրենց աթոռներն։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր Պանորամա հարցազրույցների տաղավարում հյուրընկալել ենք միջազգային գետ, Հայաքվեի վարչության անդամ Արմեն Մանվելյանին։ Բարև ձեզ, պարոն Մանվելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Եվ այսպես, երեկ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն տարածեց, որ այսպես կոչված Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ համագործակցության փաստաթուղթը համաձայնեցված է եւ ներկայում քննարկումներ են գնում դրանք ստորագրելու տեղի եւ ժամկետների մասին։ Նույն օրը նաև հայտարարություն տարածեց Ադրբեջանի արտգործնախարարությունը, ըստ էության հաստատելով այդ փաստը։ Բայց արդեն այսօր Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հայտարարեց, որ նման փաստաթղթերը բոլոր հարցերի պատասխանը չեն տալի։ Ըստ էության բաց են մնում լուրջ անվտանգային հարցերը այս փաստաթղթում։ Ձեր կարծիքը փաստաթղթի վերաբերյալ։ Նայեք, պատասխանելով ձեր հարցերին, մի քանի շերտ ունի։ Նախ համաձայնեցվածության մասին, իրականության մեջ սա մեծ կեղծիք եւ սուտ է, որտեղ ոչ մի համաձայնեցվածություն չկա, կա զիջում հայկական կողմից։ Նրանք դրել են պայմանները, հայկական, այսպես կոչված հայկական իշխանությունները որոշակիորեն մի տարի տարան բերեցին, համաձայնել են բոլոր պայմաններին։ Այսինքն գնում է զիջման եւ կա նոր կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրման։ Հայտնի է, չէ՞, այդ կետերը որոնք են, դա ճանապարհի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացումն է, հիմա ոնց ուզում ենք այն կոչենք, սահմանադրական փոփոխությունների իրականացումը Ադրբեջանի պահանջով, եւ արդեն իրենք են խոստովանում, որ դա Ադրբեջանի պահանջ է։ Եւ կան նաեւ հարակից եւս մի քանի պահանջներ, որոնք ուղղակիորեն չեն գրած, օրինակ, նույն այդ եվրոպական դիտորդների հեռացումը Հայաստանից եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ փաստաթուղթը վերջերս մենք մինչեւ վերջ չենք էլ տեսել, չէ՞։ Մենք գիտենք վերջին երկու կետերը ինչումն են, որի շուրջ չկա համրամել, բայց մենք մինչեւ հիմա չգիտենք 17 կետը ինչի մասին է։ Հետևաբար պարզ է, որ այն խնդիրները անվտանգային, որոնք մեզ հետաքրքրում են, դրանք լուծված չեն։ Ու այս փաստաթուղթը չի էլ պատրաստվում լուծել դա։ Այս փաստաթուղթը, եթե այդ նույնիսկ հիմնվելով այդ վերջին երկու փաստացիորեն մեր կողմից զիջումներին, ընդամենը Հայաստանի օկուպացիոն քաղաքականության առաջին կարևորագույն քայլերի մեկը, նու, Ադրբեջանի կողմից կարևորագույն։ Այսինքն այս մարդիկ պատրաստվում են Հայաստանը դարձնեն թուրք-ադրբեջանական այս տանդեմի սենց ինչ-որ վիլայեթներից մեկը կամ արևմտյան Ադրբեջան, ըստ ադրբեջանցիների թուրքերի վիլայեթ, եւ այս փաստաթուղթը դրա մասին է։ Եկեք անկեղծ լինենք, էլի իրար պետք է իր անունով կոչել։ Եվ այս ճանապարհին իրանք կատարում են կարևոր քայլ։ Բոլոր այն պնդումները, որ սա անվտանգության հարց է լուծում, կեղծիք են։ Չի լուծում եւ անվտանգության եւ ոչ մի։ Բոլոր այն պնդումները, որ դա իբր թե խաղաղություն է բերում, կրկնակի սուտ է։ Սա ընդամենը պատերազմի նախօրոք կնքված կապիտուլյացիոն փաստաթուղթ է, որով իրենց, ուզում եմ սա հատուկ շեշտել, ճանապարհի զիջման կետը հնարավորություն է տալի Ադրբեջանին խառնվել Հայաստանի ներքին գործերին։ Ասել է, որ դուք ըստ փաստաթղթի մեջ ճանապարհ եք տվել, այս ճանապարհն օրինակ տեղի ունեց ինչ-որ պրովոկացիա իրենք կարող են կազմակերպել եւ հաջորդ օրը իրենք կարող են գալ եւ վերահսկել այդ ճանապարհը փաստացիորեն դե յուրե իրավունք ունենալով ըստ իրենց պատկերացում ներխուժել Հայաստանի օրինական տարածք։ Սա է իրավիճակը, եթե կարճ փորձենք ներկայացնել։ Այսինքն իրավիճակը մեղմ ասած աղետաբեր է, եւ գործող քաղաքական ռեժիմը այդ աղետին գնում է հատուկ գիտակցված, մտածված իր սեփական իշխանությունը պահելու, որոշակիորեն երաշխիքներ երևի ստանալու դիմաց, որ ինքը հավանաբար ստանալու է Բաքվից եւ Անկարայից։ Ճիշտ է, իշխանությունները գլուխ են գովում, որ փաստաթղթում չկա այսպես կոչված Մեղրիով անցնող ճանապարհի հարցը, բայց Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարեց, որ ճանապարհը բացվելու է։ Պարզ, ըստ էության հասարակությանը տրամադրում են դրան։ Ըստ ձեզ, ինչ կարգավիճակով, եթե այսպես գնա, կբացվի ու ինչ է դա նշանակում Հայաստանի համար։ Նայեք, եթե հաշվի առնենք այս իշխանությունը զավթած այս մարդկանց վերջին 7-8 տարվա քաղաքականություն, ապա ցանկացած համաձայնություն, որ նրանք գալիս են, սա աղետ է Հայաստանի համար։ Ցանկացած փաստաթուղթ, որ ստորագրում են, սա բերում է Հայաստանի ստորացման եւ Հայաստանի նվաստացմանը։ Երրորդը Հայաստանի ինքնիշխանության կործանմանը կամ նվազմանը, այսինքն Հայաստանը դառնում է ինչ-որ ես երկու պետությունների մեջ ինչ-որ կիսասուվերեն տարածք։ Պարզ է, սա ոչ մի լավ բանի չի բերելու, որովհետև ինչ է նշանակում փաստաթղթով տրվող ճանապարհ։ Նույն ասենք թե Իրանի Իսլամական Հանրապետությունից ամեն օր Մեղրիով ճանապարհը, ասենց սահմանը հատում են իրանական մեքենաները, հասնում են մինչև Վրաստան, եւ դրա համար ոչ մի հատուկ կարգավիճակ պետք չի նրանց։ Հանգիստ առանց Հայաստանի օրենքների եւ մաքսային համակարգի համաձայն իրենք այդ ճանապարհով անցնում են։ Նույն ձևով կարող է Ադրբեջանը անցնել։ Ճիշտ է, դրա համար ոչ մի խոչընդոտ չկա։ Հայաստանում չկա ոչ մի օրենսդրական խոչընդոտ, որ Ադրբեջանից եկող մեքենան չի կարող անցնել Հայաստանի տարածքով։ Հետևաբար ինչ ճանապարհի մասին է խոսում։ Եթե դուք փաստաթղթավորում եք ինչ որ ճանապարհի գաղափար, սա միայն խոսում է նրա մասին, որ դուք այդ ճանապարհին տալու եք հատուկ կարգավիճակ։ Եթե տալիս եք հատուկ կարգավիճակ, սա արդեն ճանապարհ չի, սա արդեն միջանցքի գաղափարախոսություն է կամ ասենց ասեմ, միջանցքի տրամաբանություն է։ Հետևաբար միջանցքի տրամաբանությունը սա Հայաստանի ինքնիշխանության նվազման առաջին գործընթացներից մեկն է։ Ну, նես չէ, որ Հայաստանը հիմա բարձր ինքնիշխանություն ունի, հասկանալ է, որ ինքը այդ բարձրության վրա չէ, ինքը արդեն բավականին ցածր, բայց սա էլ ավելի ցածրացնելու եւ ստորացնելու ճանապարհներից մեկն է։ Ինչպես կգնահատեք փաստը, որ փաստաթղթում ըստ հրապարակումների եւ ըստ էության էլ տեղ չի գտել հայ ռազմագերիների հարցը։ Գիտեք, պետք չի դրա վրա զարմանալ, որտեվ այս մարդկանց բացարձակ հետաքրքիր չեն հայ ռազմագերիները։ Մենք ունենք բազմաթիվ փաստեր, բազմաթիվ տարբեր մակարդակներով, օրինակ մենք շփումներ ենք ունենում պարբերաբար ամերիկյան, Ռուսաստանում աշխատող մեր գործընկերների հետ, եւ իրենք մի բան են փաստում, որ այս հարցը, այսինքն պետական պաշտոնական հանդիպումների ժամանակ հայկական պետական պաշտոնյաները երբեք ռազմագերիների հարցը չեն դնում։ Ոչ Ռուսաստանի առաջ, ոչ Միացյալ Նահանգների առաջ, ես համոզված եմ, նաև ոչ Եվրամիության եւ ոչ մեկի առաջ։ Այսինքն չկա պաշտոնական պահանջ, որպեսզի այս երկրները միջնորդեն ինչ որ ձևով եւ հայ ռազմագերիներին բաց թողեն, չկա տենց պահանջ։ Սրա մասին այս փաստը մեզ հայտնի է, հետևաբար ես կզարմանայի, եթե իրանք դնեին տենց բան, որովհետև գոնե կիմանայինք լավ ինչի դիմաց ենք զիջում կամ ինչ ենք անում։ Բայց բացարձակ այս սա միակողմանի զիջումների քաղաքական ուղի է։ Եվ չեք գտնում, որ դրա արդյունքն է արդեն, որ նույն օրը, երբ հայտարարվում էր, որ ստորագրվելու է երկու կողմից էլ համաձայնությունը, Բաքվից հնչում են հայտարարություններ, որ հայկական կողմը պետք է պատժի արցախյան ազատամարտի ակտիվ մասնակիցներին։ Նայեք, մեզ փորձում են իլյուզիայի մեջ դնել, որ իբրև սրանք Ադրբեջանին պահանջել են, հիմա կստորագրենք, սա կվերջանա։ Սուտ են ասում, ուզում հատուկ սա շեշտել։ Բաքվի պահանջները այս փաստաթղթի նույնիսկ ստորագրումից հետո, չնայած ես սա էլ անդրադառնամ, այս փաստաթուղթը չի էլ ստորագրվի, ես դրանում համոզված եմ, բայց նույնիսկ այս զիջումներից հետո Բաքվի պահանջները միայն աճելու են։ Եվ այսպես կոչված իբր թե պատերազմի հանցագործների անվան տակ հանձնել հայաստանյան քաղաքական իշխանությանը նրանց, եւ իրենք շարունակաբար պնդելու են հետագայում ադրբեջանցի ներգաղթը կազմակերպել Հայաստանի Հանրապետության տարածք եւ այլն եւ այլն։ Այս պահանջները միմիայն ավելանալու են։ Երբեք չմտածեք, որ Ադրբեջանը եւ Թուրքիան թեկուզ մեկ պահ կանգ կառնեն, իրենց պահանջներից հետ կնահանջեն։ Իրանք միմիայն ավելացնելու են։ Իսկ մենք ինչքան զիջող լինենք, ինչքան այսօրվա գործող քաղաքական ռեժիմը իր պարագլխի հետ միասին, ինչքան շատ զիջի, այնքան շատ են ավելանալու Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջները։ Սա է ճշմարտությունը։ Այս աշխարհաքաղաքական իրավիճակում Հայաստան է հրավիրում թուրքական լրատվամիջոցների ներկայացուցիչներին եւ Նիկոլ Փաշինյանը մոտ ժամ ու կես հարցազրույց է տալիս, որի հիմնական շեշտը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումն է։ Ներկայիս այս խմորումների ու ուկրաինական հակամարտության ըստ էության հանգուցալուծման այս ֆոնին ինչպես կգնահատեք այս ժեստը Հայաստանի։ Նայեք, Հայաստանը իր արտաքին քաղաքականությունը բոլոր ուղղություններում ձախողել է։ Եկեք փաստենք։ Թե եվրոպական ուղղության, էլ չեմ ասում Ռուսաստանը հետ ընդհանրապես ոչնչացրել են այդ հարաբերությունները, բայց իրենք նաև ձախողել են Վաշինգտոնի հետ հարաբերությունները։ Թրամփի կառավարության հետ իրանք, ադմինիստրացիայի հետ իրանք չունեն եւ ոչ մի հարաբերություն, որովհետեւ իրանք բավականին սխալ, մեղմ ասած, շատ մեղմ բառ, հիմար քաղաքականություն վարեցին, որ փորձեցին հայկական համայնքին ուղղել ընդդեմ Թրամփին, երբ որ նախընտրական գործընթացներն էր տեղի ունենում։ Եվ սա իհարկե Թրամփի Այն դեպքում, երբ Բաքուն միանշանակ Թրամփ էր ու կանխատեսումները բոլոր Եկեք չմոռանանք, որ Թրամփի իշխանության գալուց 6 օր առաջ գնացին ինչ-որ խայտառակ փաստաթուղթ ստորագրեցին, որի անունը դրեցին իբր թե ռազմավարական գործընկերության, որը ստեղել է այս մեր այսպես կոչված պալատական ծաղրածուների, որոնք իրենց քաղաքագետներ են կոչում, հիացմունքներ առաջացրել։ Իրականում սա սենց ասեմ վերջին մեխն էր այն դագաղին, որ իրենք պետք է խփեին ու դա արեցին։ Պարզ է, Թրամփի վարչակազմը, որ եկավ, այդ ամենը չեղարկեց, իրանց համար նույնիսկ զարմանալի էր, որ կարելի է այդ աստիճան հիմար լինել, բայց դե մարդիկ ցույց տվեցին, որ իրանք ոչինչի առաջ չեն կանգնի եւ այդ թվում նաև հիմարության առաջ։ Ու այս վիճակը մենք ունենք։ Այսինքն ձախողել են ռուսական կողմի հետ հարաբերություն, ձախողել են Միացյալ Նահանգների հետ։ Այս պահին իրանք ոչ մի հարաբերություններ չունեն ռեալ Եվրամիության հետ, ձախողել են հարաբերություններ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, սա էլ շեշտենք։ Եվ իրանք իրենց տեր են ման գալի։ Հիմա իրանք իրենց տիրոջը տենում են առանձինս Էրդողանի եւ Անկարայի։ Եվ դրա համար պետական բյուջեի հաշվին, սա էլ շեշտենք, էլի, թուրք լրագրողներին հրավիրում են Հայաստան, որոնց առաջ 1.5 ժամ հայտարարում են ու ամբողջ միտքը այն է, որ իրանք տեր են ման գալի Անկարայում, պատրաստ են նրա հովանու տակը անցնել, հրաժարվում են ցեղասպանությունից, սա էլ շեշտենք հատուկ։ Այսինքն երկիրը կործանման կամ երկրի ստորացման այս գործընթացը ինքը վերջ չունի, ցավոք սրտի։ Եվ այս մարդիկ Հայաստանի կործանման հեղինակներն են, նպատակ ունեն հնարավորինս Հայաստանի նշանակությունը ստորացնել, նվազեցնել եւ դրա տակ անցնել թուրքական վիլայեթի կարգավիճակի եւ իրենց արդեն նշանակեն Հայաստանում ղեկավար, ասենք թե Անկարայի որոշմամբ, Էրդողանի որոշմամբ կարող է Նիկոլը վաղը ստե դառնա ինչ-որ երկրի ղեկավար։ Եկեք դա էլ չբացառենք, էլի, այսինքն բոլոր այս սցենարները հնարավոր սցենարներ են։ Կարծես թե Ուկրաինայում իրավիճակը գնում է հանգուցալուծման, այդ դեպքում ըստ էության ավարտվում է այսպես կոչված ռուս-թուրքական մեղրամիսը, որը պայմանավորված էր ուկրաինական հակամարտությամբ, Ռուսաստանը ակնկալում էր լոյալություն Թուրքիայից։ Եվ աստիճանաբար Ռուսաստանը վերադառնալու է իր բնական շահերին, իսկ իր բնական շահերը Հարավային Կովկասում միանշանակ հակադրվում են Թուրքիային։ Այս դեպքում մեր իշխանությունների այս անհեռատես քաղաքականությունը Հայաստանը հիմա էլ տեղափոխել Թուրքիա, Ռուսաստան հակադրությունների դաշտ, ինչպես եք գնահատում։ Նայեք, շատ լավ հարց տվեցիք, ի դեպ, որովհետև սա շատ կարևոր է։ Ի դեպ, նկատեմ, որ այդ այսպես կոչված ռուս-թուրքական մեղրամիսը ավարտվեց դեռ սիրիական հայտնի Ասադի անկումից հետո։ Պարզ դարձավ, որ Թուրքիան չի կարող Ռուսաստանի, ասենց ասեմ, դաշնակից լինել, ամեն գոնե լոյալ լինել Ռուսաստանին։ Այս իրավիճակը էլ ավելի սրվեց, երբ որ մեր աչքի առաջ տեղի ունեցավ ալավիների ցեղասպանություն փաստացի կազմակերպած պրոթուրքիական ուժերի եւ իշխանության կողմից։ Եվ հասկանալի է, որ այս պահին, երբ որ Ռուսաստանի դիրքերը շատ ավելի են ուժեղացել, պայմանավորված եւ առաջին հերթին պայմանավորված եւ այն ռազմական գործողությունները, որոնք ընթանում են Ուկրաինայի տարածքում եւ այն հաջողությունները, որ նա ունի։ Եվ նաև պայմանավորված այն փաստը, որ Թրամփը չի ցանկանում դառնալ այս պատերազմի հովանավորներից մեկը, որովհետեւ Միացյալ Նահանգները, սա էլ նկատենք, արդեն նախկին կայսրությունը չի, որը տիրապետում էր, հիշում եք, ժամանակին ինքը տիրապետում էր համաշխարհային ներքին հնայի մոտավորապես 50%-ին։ Հիմա հնան ընդամենը կարծում է աշխարհի հնայի 18%-ը, այսինքն սրանք տարբեր քաշային կարգ ունեցող պետություններ են։ Եվ հետևաբար անընդհատ ֆինանսավորել, անընդհատ պատերազմների մեջ լինել, սա բավականին ահռելի ծախս հենց նույն Միացյալ Նահանգների համար, որը նաև ներքին ու արտաքին պարտքը իր հնայից երկու անգամ ավելի շատ է, այսինքն ինքը լրջագույն պրոբլեմների ֆինանսական, տնտեսական առաջ է կանգնած։ Հետևաբար շարունակել այս քաղաքականությունը իրենք չեն կարող, ոչ թե չեն ուզում, սա էլ նկատենք։ Սա նոր իրավիճակ է ստեղծում, աշխարհաքաղաքական նոր իրավիճակ, այսինքն միաբևեռ համակարգը այլևս չկա։ Ոչ թե քանդվում է կամ փոխվում է, այն արդեն փոխվել է։ Այսօր աշխարհը մի քանի մայրաքաղաքներ են տիրապետում եւ նրանց տիրապետությունը գնալով ուժեղանում է։ Դա Պեկինն է, դա Վաշինգտոնն է եւ Մոսկվան։ Ի դեպ նկատենք, որ երբ որ Թրամփ իշխանությունը մի փոքր հետ քաշվեց Եվրամիությունից, հասկացանք, որ Եվրոպան եւ Եվրամիությունը որպես աշխարհաքաղաքական կենտրոն որպես այսպիսին չկան։ Իրենք բավականին թույլ են եւ առանց Միացյալ Նահանգների իրենք ընդհանրապես ոչ մի բան չեն կարող անել։ Հետևաբար Եվրամիությունը նոր-նոր սկսում է կենտրոնանալ իր խնդիրների վրա։ Այսինքն այս պայմաններում հասկանալի է, որ Հայաստանը, ասենց ասեմ, մեղմ ասած անտեր է մնում, որտեվ ոչ մեկին պետք չէ։ Ու Հայաստանը փոխանակ, նորից եմ կրկնում, այս մայրաքաղաքների հետ իր հարաբերությունները, ժամանակին ինքը փորձում էր օգտվել ռուս-ուկրաինական պատերազմից, որ իբր թե Ռուսաստանը թուլանում, հիշում եք, իրենց այսպես կոչված պալատական ծաղրածուները ամեն օր քաղաքագետ անվան տակ խոսում են Ռուսաստանը կործանվել է, կործանվել է, կործանվել է։ Եվ ինքը շտապեց ստորագրել Պրահյան հայտնի խայտառակ փաստաթուղթը 2022 թվականի աշնանը, երբ որ ռուսական զորքերը նահանջում էին Ուկրաինայում։ Նրանք այսի պատահական համընկնումներ չեն։ Եվ Պրահյան այս խայտառակությամբ ճանաչեց Արցախը որպես Ադրբեջանի կազմ, որից հետո սկսեց այն աղետը, որ սկսվեց, այսինքն բլոկադան, հիշենք, դրանից մի երկու ամիս հետո սկսվեց եւ ապա հայաթափումը եւ ցեղասպանությունը Արցախում։ Հիմա իրանք փորձում են խաղալ նաև այս հակասությունների վրա։ Ռուսաստանը գնալով ուժեղանալու է եւ վերադառնալու է իր ավանդական, որտեղ Հարավային Կովկասը իր համար կարևոր անվտանգային նշանակություն ունի։ Նույն չէ, որ ինքը շատ է ուզում Հարավային Կովկասը, բայց քանի որ ինքը սահմանամերձ է Հյուսիսային Կովկասին, ինքը այստեղ խնդիրներ է տեսնում եւ նաև թուրքական ակտիվությունը, հիշենք, ես վերջերս Աբխազիայում իրանք փորձեցին ներքին հեղաշրջում անել եւ պրոթուրքական ուժերին բերել, ինչը նրանց չհաջողվեց, բայց Ռուսաստանը որոշակի ջանքերով միայն կարողացավ իր իշխանությունը, սենց ասենք, պրոռուսական իշխանությունը պահպանել։ Այսինքն ռուսները հասկանում են, որ այս իրենց ժամանակավոր թուլությունը եւ ուղղությունը դեպի Ուկրաինա բերել է նրան, որ թուրքական եւ պրոթուրքական ուժերը ակտիվացել են Հարավային Կովկասում, որ ինչը իր համար անվտանգային կարևորագույն նշանակություն ունի։ Հասկանալի է, որ ստեղ ինչ-որ փոփոխություններ իրենք տեսնում են եւ դրա անհրաժեշտությունը տեսնում են եւ շատ հնարավոր է գնան եւ շատ հնարավոր դա անեն հենց Միացյալ Նահանգների հետ համաձայնությամբ, որտեվ հանդուրժել թուրքերի շարունակական իշխանությունը ու ցենց ասեմ ուժեղացում Հարավային Կովկասում իրենք չեն կարող։ Ու այս պայմաններում դուք տեսնում եք, որ Հայաստանում գործող քաղաքական վարչակազմը փաստորեն այս ռեժիմը սկսում է նոր նույնպես վարել պրոթուրքական իշխանություն, փորձելով Թուրքիայի հովանավորությունը ստանալ։ Սա նորից ոչ հեռատես, կարճատես եւ շատ վտանգավոր քաղաքականություն, որ նրանք վարում են, որը առաջին հերթին վտանգավոր է Հայաստանի պետության համար, հայ ժողովրդի համար, հայ մարդկանց համար։ Կարծես թե ռուս-ամերիկյան հարաբերությունների կարգավորումով մեծ դաշտ է բացվում փոխլրացող քաղաքականություն վարելու համար, իսկ մեր իշխանությունները նորից գնում են միակողմանի, միավեկտոր քաղաքականության։ Նայեք, մենք դուք պետք է հասկանաք մեր այսպես կոչված իշխանությունների տրամաբանությունը։ Իրանց համար Հայաստանի, հայ ժողովրդի շահերը երկրորդական են։ Իրենց համար կարևոր եւ առաջնայինը իրենց աթոռներն են։ Այն աթոռները, որոնց վրա իրենք զավթել են, նստել են եւ չեն ցանկանում հեռանալ։ Ահա, որտեւ իրանք շատ լավ հասկանում են պարզ բան, որ իրանք պետական հանցագործներ են։ Իրանք այսօր բանտերում չեն եւ չեն դատվում, համար որովհետեւ իշխանությունը իրենց ձեռն է։ Սա եթե Հայաստանում լիներ հայկական, եթե Հայաստանում պետական համակարգ գոյություն ունենար, անկախ նրանից կունենան իրանք իշխանություն թե չէ, իրանք վաղուց պետք է ձերբակալված լինեին եւ դատվեին պետական դավաճանության եւ հայրենիքը վաճառելու համար։ Բայց քանի որ այդպիսի համակարգ չկա, ցավոք սրտի, իրենք ամեն գնով փորձում են իշխանությունը պահել եւ դրա համար իրանք ոչ առաջ չեն կանգնի։ Սա շատ վտանգավոր իրավիճակ է Հայաստանի համար, բայց սա փաստ է։ Այսինքն իրենք շարժում են այդ տրամաբանությամբ, ոչ թե Հայաստանի շահերի, այլ սեփական աթոռները պահելու, սեփական քաղաքական կլանը պահելու գաղափարախոսությամբ։ Ակնհայտ է, որ Հայաստանի հիմնական խնդիրները մեծամասամբ պայմանավորված է գործող իշխանությունների քաղաքականությամբ։ Դուք ձեր խոսքում կանխատեսեցիք, որ չի ստորագրվի փաստաթուղթը, բայց օրինակ երեկ Բաքվի առաջնորդ Ալիևը հայտարարեց, որ Հայաստանի հետ բոլոր համաձայնությունները պետք է ամրագրվեն թղթին։ Այսինքն կարելի է կանխատեսել, որ գնում է ստորագրման։ Հնարավոր համարում եք ստորագրել զուտ նրա համար, որպեսզի պրոթուրքական, պրոադրբեջանական իշխանության համար 26 թվականի ընտրություններին հաղթաթուղթ տան իրենց ձեռքում։ Գիտեք, սա շատ հնարավոր սցենարներից մեկ է, որ նրանք փորձեն այդ այսպես կոչված այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը ժողովրդի վրա ծախեն, որպես իբր թե խաղաղության պայմանագիր։ Բայց Ադրբեջանը, եկեք հիշենք, էլ հստակ պահանջ է դրել սահմանադրական փոփոխության։ Ու այդ պահանջից հենց նույն ինքը Ալիևը ասեց, երբեք իրենք չեն հրաժարվի։ Ու դա իրենք հիմա պնդում են, որ ամրագրված է, մենք եկեք սա էլ նշենք, ոչ ոք չի տեսել այդ փաստաթուղթը, էլի, այդ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը։ Եթե դա ամրագրված է, ապա իրենք ոնց են անելու այդ սահմանադրական փոփոխությունները։ Դա հնարավոր է անել միայն օրինական ճանապարհով, ինչը նշանակում է հանրաքվեի կազմակերպում։ Իսկ հանրաքվեի ցանկացած կազմակերպում կարող է վերջանալ իրենց համար աղետով, գործող քաղաքական ռեժիմի, որովհետև ժողովուրդը ուղղակի կամ չի գնա այդ ընտրություններին, այդ հանրաքվեին, կամ եթե գնա հանրաքվեին, ապա դեմքը ստորը կքվեարկի այդ խայտառակ փաստաթղթին։ Հետևաբար, ես նորից եմ կրկնում, ես կարծում եմ, որ մինչև այդ սահմանադրական փոփոխությունները չլինեն, Ադրբեջանը չի գնա վերջնական պայմանագիր ստորագրել։ Չեմ բացառում, որ կարող է տեղի ունենալ ինչ-որ նախաստորագրում, ինչ-որ նախա տենց մի փաստաթուղթ ստորագրվի, բայց դա վերջնական փաստաթուղթ չի լինի։ Մանավանդ որ այսօր արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հայտարարեց, որ փաստաթղթում դրված են մեխանիզմներ հետագա խնդիրների լուծման վերաբերյալ, այսինքն այնտեղ կարող է լինել մեխանիզմ, օրինակ, առաջիկայում սահմանադրությունը ընդունելու վերաբերյալ։ Համապետական ընտրություններից հետո, օրինակ, տարբերակ է։ Ամեն ինչ կարող է դրված լինել, բայց նորից եմ կրկնում, ոչ ոք չի կարող երաշխիք տալ, որ իրենց կհաջողվի սահմանադրությունը փոխել։ Որովհետև սահմանադրությունը, եթե օրինական ճանապարհով են գնում, եթե չեն գնում իշխանազավթման ճանապարհով, ապա դա հանրաքվեն է։ Հանրաքվեն օրինական է ճանաչում, եթե նվազագույնը 25%-ը բնակչության մասնակցում է, ի տարբերություն, ասենք, թե ընտրությունները, որտեղ չկա այդպես կոշտ պայմաններ, ապա հանրաքվեի ժամանակ կա պայման, որ բնակչության նվազագույնը պիտի 25%-ը մասնակցի, որ լինի այն օրինական մեկ, և այդ 25%-ի ամբողջ ովքեր մասնակցել են, պետք է կողմ քվեարկեն։ Թեկուզ մի հոգի դեմ քվեարկի այդ 25%-ից, այդ փաստաթուղթը չի ճանաչվի վավեր։ Այսինքն պահանջները հանրաքվեի դեպքում, հատկապես սահմանադրական փոփոխությունը, ինքը բավականին կոշտ է։ Եվ հետևաբար այդ պայմաններում ես համոզված եմ, իսկ 25%-ը խոսքը գնում է մոտավորապես 600,000 մարդու մասին, որ իրանք չեն կարող գտնել 600,000 մարդու, որ կգնա և կողմ կքվեարկի բոլորով այդ փաստաթղթին։ Հետևաբար գնալ հանրաքվեի իրենց համար սա անիրագործելի, սենց ասեմ, նպատակ է։ Շնորհակալություն, պարոն Մանվելյան, Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, մեր հյուրն էր միջազգայնագետ, Հայաքվեի վարչության անդամ Արմեն Մանվելյանը։ Շնորհակալություն մեզ ունկնդրելու համար։ Կհանդիպենք առաջիկա եթերներում, ցտեսություն։